Արդեն կառավարության կոմիտեի հավանությունը արժանացել կառավարության մասին օրենքի փաթեթը, փաթեթ ինչու, որովհետև բացի կառավարության մասին կարգավորումը, նաև այլ իրավական ակտեր մը փոփոխությունները կատարվում, ոչ թե փոփոխություններ, այլ ավելի շուտ ընդհանրապես մենք չենք ունեցել կառավարության մասին կարգավորող մի ընդհանուր փաթեթ, մի օրենք։ Նախկինում փորձարվել 2006, 2010, 15, 17 թվականը ունենալ կառավարության մասին օրենք, ինչի՞ պատճառով չի հաջողվել։ Ի վերջո արդեն ունենք այն, ինչ ունենք, որ արդեն պետք է ներկայացնենք ազգային ժողովի դատին։ Առանձնահատկությունների ինչու կամավորություն ունենք ունենալ, երևի թե շատ-շատ էր որ ներկա փորձունի։ Ընդհանուր սահմանի խաղի կանոններն է սահմանված, ով է կամավորը, կամավորային անձն է, որը որևէ աշխատանք է իրականացում առանց շահույթ հետապնդելու նպատակի, նահանգային անօգուտ աշխատանք իրականացնելու, և ով կարող է կամավոր ներգրավել, դա շահույթ հետապնդող կազմակերպություն, լինի պետական թե մասնավոր, ոչ պետական, ավելի շուտ, և շահույթ հետապնդողներից միայն են կառույցներ, որոնք 100%-անոց սեփականություն են հանդիսանում պետության սեփականությունը, իսկ այլ դերակատարներ չկան, որոնք կարող են կամավոր ներգրավել։ Այս օրենքի ընդունելուց հետո մեր մոտ ավելի մեծ թափ կհավաքի կամավորությունը։ Եթե հարցեր լինեն, փորձենք ձեզ բացելով խոսել կամավորության օրենքի մասին։ Գիտեք, ասենք մենք վերջապես 10 տարուց ավելի հա հանաբար այդ քննարկումները գնում են, բայց ապրեք։ Չի, բայց հուսակ ընդունվելու է։ Հուսակ ընդունվելու ամեն դեպքում, որ վերջնակետին մոտենալու է։ Իրական բոլորս էլ տարին ընթացքում եղել ենք կամավորական տարբեր ծրագրերի մեջ, պրակտիկ փորձ ունենք, դրա մասն ենք նաև այսօր խոսալու, բայց իրական այդ օրենսդրական կարգավորումները նույն պատերազմական կամ արտակարգ իրավիճակներում, թե ինչպիսի աշխիներ պետք է դրվեն, ոնց պետք է կազմակերպվի, ոնց պետք է համակարգվի և այլն, վստահաբար դրա կարիքը կա ու ընդհանրապես այդ փոխհարաբերությունների, հա, օրենսդրության նախատեսված փոխհարաբերությունների կամավոր և այսպես ասած գործատու, եթե այսպես գործատու եք կամավորական կազմակերպում։ Դրա համար այսպես է, այսպես չակերտավոր ասեցի, որովհետև հավանաբար դա գործատու չի, այ իրանց հարաբերությունների կարգավորումը իրականում բավականին կարևոր է իմ կարծիքով էլ։ Քանի որ օրենքը վերջապես գրեթե հասնում է իր հաղթական ավարտին, ես կուզեմ ենք խոսենք երկու մասից, նախ մի մաս, ինչու է լավ օրենք ունենալը, վստահ եմ, որ բոլորս կարծիք ունենք այդ մասով, ինչի է պետք օրենք, ինչ ենք ունեցել մինչև հիմա և ինչն է օրենքը փակելու և ավելի լավացնելու, և երկրորդը ինչ չի փակում մեր օրենքը, որ կուզենք, որ փակեր և մի գուցե հետագայում վերանայելով օրենքը, կուզենայինք դրան անդրադառնալ, դեպի այդ մասով էլ վստահ եմ բոլորս ասելիք ունենք և օրենքի քննարկումներում ադա բարձրացվել և մինչև հիմա դրա մասին կարծիքներ կան։ Այդ առաջին ամենակարևոր կետը, որի մասին ուզում եմ ասել, ինչու է լավ, որովհետև կամավորական աշխատանքը կճանաչվի, մինչև օրս բոլորը արել են կամավորություն, գոնե նրանք, ովքեր կամավորության արժեքը գիտեն, հա, շարունակելու են անել կամավորություն, բայց ի տարբերություն նախկինին հիմա այդ կամավորական աշխատանքը կճանաչվի, այսինքն կծառայի կամավորություն անողի հետագա նպատակներին, ինչը շատ լավ է։ Իհարկե օրենքը ասում է, որ անշահախնդիր և շահույթ հետապնդող նպատակ ունի կամավորություն, բայց ես միևնույնն է կարծում եմ, որ կամավորություն անողը ինչ-որ շահ ունի, կամ օգնում է մարդուն, որ օգնության կարիք ունի և դա շահ է, հանրային շահ, ֆինանսական մասնավորապես շահ չունի, այս դեպքում ունի հանրային շահ, եթե կարծավորակերպես, միգուցե ես ֆինանսականի չի չէ, որտեղ այդ աշխատանքային փորձը ի վերջո իրան բերելու է ֆինանսական շահին։ Իս դա աշխատանքային փորձ է, չէ, աշխատանքային փորձ արշավի դիտարկում, բայց մեկ այդպեսին լինելու, այսինքն շահը ի սկզբանե իրան օրենքում ամրագրվել ենք, որ դա փորձառություն է համարվելու, և օրինակի համար ամերիկյան համասան գիտեմ, որ նաև բող ընդունվելուց պարտադիր կամավորություն, կամավորական փորձը պարտադիր է, միայն ամերիկյան համասան, բացի ընդունվելուց նաև ուսումնառության ընթացքում մենք այնպես ենք անում, որ ուսանողները հետաքրքրված լինեն կամավորական գործունեություն ծավալելու, մենք անգամ ուսանողական ակումբ ունենք, volunteers league կոչված, որ արդեն տարիների պատմություն ունի ու ուսանողները մեր մոտ կոնկրետ մեծ հետաքրքրությունն են կամավորության հետ կապված, ոչ միայն համասարանի ներսում, այլև համասարանից դուրս ու բոլոր հնարավորությունները փորձում են օգտագործել։ Ես ուղղակի ուզում եմ շահին վերադառնալ քնդրեք։ Ես արդեն չեմ շուտ, քանի տեղեկանք եմ տվել Vision Հայաստանի կամավորներին, որպեսզի ամերիկյան համասարան հայտարարելիս, այո, եւ ամեն անգամ երբեմն անծանոթ մարդիկ են դիմում, կլինի մի հատ տեղեկանք տակ ամերիկյան են դիմում, հա, լավա որ Vision-ային դիտակից կառուցնավոր ամեն ամերիկյան դիմով ցանկացողի տեղեկանք չի տալիս, բայց ուրախ եմ, որ ամերիկյանը ունի այդ փորձառությունը, ես հույս ունեմ, որ միացած համալսարանը կրթության նախարարությունը նախաձեռնել է նաև փոփոխություն, որ բոլոր բուհական բուհերի համար դա պարտադիր բաղադրիչներից մեկն է կամավորություն, և
Բայց մի հատ կարող դրկողություն առաջանա, բայց տեղեկանք տանել հենց այդպես չի լինելու։ Կարևոր մի բաղը առաջի հերթին նույն ամերիկյան համասնական որբարբուղ կամ կազմակերպություն աշխատող ընդունելու պարագայում, երբ որ քաղաքացին ասում է ես կամավոր եմ եղել, կարող է ներկայացնել պարտադիր, որ պայմանագիր, որտեվ կամավորական կարևոր բաղադրիչն է դա պայմանագիր ունենալն է։ Հակառակ դեպքում դա համարվել է անօրինական աշխատանք, դա քաղի իրավական պայմանագիրը բոլոր դեպքերում աշխատանքային չի աշխատող գործատու հարաբերության գոյություն չունի այս պարագայում, և բացի դրանից նաև ներկայացնում է տեղեկանք, որի վերաբերյալ ավելին ինքը ներկայացնում ոնց հաշվետվություն, ինչ կամավորական աշխատանք է կատարվել, ինչ նպատակներին, և կազմակերպությունը ուզում ասել է այո կամ ոչ։ Տեստերությամբ կամավորական կամավորի մասին այս օրենքը մշակելիս մի քանի խնդիրներ ենք փորձում լուծել։ Առաջին խնդիրներից մեկը դա աշխատաշուկա մոտ գործելու հեշտացնելը, ամենագլոբալ խնդիրը դա ակտիվ քաղաքացի ունենալը, քաղաքացի, որը զգում է իր հանրային շահի գիտակցություն ունենալը, ցավոք չէ, իրականում հենց կամավորական շարժումներն են կամավորությունն են նպաստում քաղաքացի ունենալով, իր քաղաքացի, որը սովորում է, որը տեսական գիտելիք ստացել է, բայց պրակտիկայում նաև որոշակի ընդունությունից ելնելով հետո իրան հեշտ կլինի արդեն աշխատանքի անցնելը։ Իհարկե կամ պետության շահերն նաև ճգնաժամային իրավիճակներ ունենալ հնարավորություն կամավորներ ներգրավելու որոշակի խնդիր, ինչպեսի մենք փորձ ունեցել ենք պատերազմի և այդ պատերազմի ժամանակատվածում բավական մեծ փորձ էր։ Եթե դեմ չեք ենք, կարելի անգամ փորձել զուգահեռներ տանել ինտերնշիպ կոչվածի հետ, փորձնակի ու կամավորության, որովհետև վստահ եմ շատերը հիմա էլ են արդեն խառնում թյուրիմբռնումը լինելու, այսինքն շատ տարբեր բան են, կարելի դրանից էլ խոսել, եթե դեմ չեք։ Շատ լավ, բարի, կամավորը այն մարդն է, որը որևէ աշխատանք է իրականացնում, որևէ կամավոր աշխատանքի իրականացում, նպատակ չունենալով, որ կանցնի աշխատանքի, պարտադիր նպատակն է, որևէ շահույթ չունի բացի անլայն շահույթ։ Իսկ փորձնակ այն անձն է, որը սովորելու ընթացքում կամ մեկ տարի շրջան ավարտելուց հետո ցանկանում է գիտելիք պրակտիկա ձեռք բերել, աշխատանք իրականացնել, որի արդյունքում կամ նույն գործատու մոտ կամ այլ գործատու մոտ, ու որոշակի սահմանափակումներ կա, ով կարող է ներգրավել փորձնակ։ Փորձնակի դեպքում աշխատավարձի չափի գաղափարել կա արդեն գործատու աշխատող հարաբերություն, համաձայնություն են գալի։ Իսկ այն երկու այս ինստիտուտները իրայից տարբերվող մի քանի նպատակ ակտիվ քաղաքացի, որոնք փորձ ձեռբերում բացի տեսական և հանգիստ կանաչ աշխատաշուկան տեղ գտնել։ Ինչ վերաբերում է փորձնակին և կամավորությանը, իմ կարծիքով դեռ հստակ չի սահմանները փորձնակի և կամավորության, բացի փոխհատուցման չափի մասով, հա, կամավորի փոխհատուցում, փորձնակի փոխհատուցման, միակ տարբերությունը այդ է։ Բայց դուք ինքներդ ասացիք, որ կամարության մասին օրենք առաջին հերթին նպատակ ունի նպաստելու աշխատաշուկայի մուտքը դյուրինացնելու համար, չնայած հիմքում հանրային շահն է, հանրային շահի նկատմամբ կամարության, այսինքն այս օրենքը, որը շուրջ միակ անհամաձայնությունը, որ քաղ հասարակության և պետության միջև կա, այդ նպաստն է, որ մասնավոր կառույցներում կամարություն անելու այս պահին հնարավորություն չկա, գոնե ոչ օրենքի շրջանակում շահույթ հետապնդող։ Եթե ուզում է մարդը որևէ փորձնակ ներգրավել, փորձնակը դա էլ խնդիր է լուծում։ Փորձնակը կարող է գալ օրինակի համար որևէ կազմակերպություն, բիզնես, և գիտելիք որևէ նյութական արժեք ստեղծել, որոշակի գումար ստանալու և հետագայում աշխատանք հետո, իսկ կամավորություն այլ խնդիր է, ավելին երկու կարգավորում են նորեն։ Պայմանագիրները փաստորեն տարբերվում, նա 3 ամսա, 5 ամսա, 6 ամսա, և նաև փոխհատուցումն է, և նաև աշխատանքային հարաբերությունները, տարբերությունը բավականին շատ են իրականում, և լավա որ այսպես մասնել օրենքը։ Այստեղ մի հատ փոքրիկ նկատառում անեմ, առաջին պարոն Սարգսյանը խոսալու ժամանակ էլ այս միտքը առաջբերեցի, բնականաբար շատ կարևոր է, մի քիչ երկրորդ մասի եմ ցերկալի, բայց այլ հետ կգանք, շատ կարևոր է այս օրենքի արկայությունը, կարանք հիմա խոսենք ինչ է կարևոր, բայց իմ համար այլ ավելի կարևոր է հետագա ենթարոզական ակտերի և ընդհանրապես այդ մշակույթի ստեղծման մասով, որովհետև մենք տարբեր միջազգային ինդեքսներ կան, որ ցույց են տալիս, որ Հայաստանը և Հայաստանի նման զարգացող երկրներում շատ դեպքերում կամավորությունը զարգացած չէ, և կամավորությունը զարգացած է լինում այսպես կետային մակարդակով, երբ որ պատերազմ, արտակարգ իրավիճակ, նմանատիպ ինչ-որ համակարգեր են, նմանատիպ խնդիրներ են առաջ գալիս, մարդիկ այսպես համախմբում են, ու եթե բնականաբար մեծ մասն է համախմբում, մենք տեսնենք դա վերջին պատերազմի ժամանակ, բայց դա ինստիտուցիոնալ չի, և եթե մի հատ էլ այսպես հուսալքող կամ չգիտեմ ինչ-որ նույն հայ հիմնադրամի հետ կապված նմանատիպ ինչ-որ հարց է առաջ գալիս, ամբողջ այդ բարեգործական մշակույթի և ընդհանրապես կամավորության մշակույթը մեծ խնդիրներ է կարծում եմ կրում, խնդիրներ է ունենում, և այստեղ մի բան է, դա շատ կարևոր է, որ ոչ միայն այս օրենսդրությունը ստեղծենք ենթարոզական ակտեր, այլ պետական ապարատով, հիմնադրամների, ՀԿ-ների, ընդհանրապես ոլորտի մասնագետների, խաղացողների այդպես հիմնական լավ մեծ աշխատանք կատարվի, որպեսզի մշակույթը Հայաստանում ավելի
սարգանա, այսինքն ես կուզեմ, որ ոչ միայն այսպես հենքը դնենք եւ հիմնականի մասը դնենք նրա մեջ, որ հետագա իմաստն է խոսքը, ոչ հիմիկվա, որ ոչ թե մարդիկ, որոնք նոր ավարտել են, նոր շուտ փորձում են ինչ-որ սկսել process-ներ, հա, ինչ աշխատանքի ընթման, մտածել ուր գնան, ինչ անեն, ոնց անեն, այլ նաեւ շշտատումը դրվի այն մարդկանց վրա, նաեւ որոնք մեծ փորձ ունեն, դա մեզ համար այլ մասը պակաս կարևոր չի։ Սա մասը, եթե մտքեր ունեք կամ հետագայում կունենաք, ուրախ կլինենք իսվելու եւ մեր փորձառությանը իսվելու։ Իրականում նույն կարգավոր հնարավորությունն է տալիս այլ երկրներից կամավորներ գրավել, ինչպես նաեւ Հայաստանից գնալու, այս պայմանությամբ մենք օրենտական բացեր կան, այլ երկրից եթե կամավոր է գալի Հայաստան ներգրավելու, այս պատետով ամբողջովին մենք լուծումը տալիս ենք, ապահովում ենք այս կնանգիստ, որը մեկին կարող եք ներգրավել, դա օրենքի դաշտում է լինելու, Հայաստան մոտ գործելու սահմանակ բակուներ չեն գործելու, բազմաթիվ խնդիրներ լուծվելը։ Մենք այստեղ խոսում ենք մեխանիզմների մասին, հա, ինչպես կարելի է կամավորության մշակույթը զարգացնել, բայց իմ կարծիքով ուսումնական հաստատությունների դերը այդ մշակույթի զարգացման մեջ նույնպես կարևոր է, որովհետև մենք որպես համասարան գտնում ենք, որ ուսանողը սովորում է ոչ միայն լսարանի ներսում, այլև լսարանից դուրս, եւ մեր գրասենյակը հենց փորձում է նմանատիպ հնարավորություններ ընձեռել ուսանողներին, որպեսզի լսարանից դուրս նույնպես իրենց այսպես կոչված soft skill-երը ուսանողները կարողանան զարգացնել, ու բացի skill-երից կամավորության մոտիվացիան որն է, հա, մենք այստեղ վերջնարդյունքից էինք խոսում, հա, որ աշխատաշուկա կարող են ավելի հեշտ մուտք գործել, բայց դրանից բացի նաեւ կարևոր է ուսանողներին կամ երիտասարդներին առհասարակ ասել, որ կամավորությունը ոչ միայն փորձ է տալիս, այլև զարգացնում է հաղորդակցման կարողությունները, մի արժեհամակարգ է, հա, տալիս երիտասարդներին, որտեղ իրենք մոտիվացված են կողքինին օգնելու ցանկությամբ, շատ մարդկանց ճանաչելու, իրենց կապերը, հա, այսպես ասած network-ը կառուցելու համար, որը հետագայում նույնպես իրենց շատ ու շատ օգուտ կբերի, կարծում եմ դա ուսումնական հաստատությունների դեր նույնպես պետք է ընդգծեք։ Այս համալսարանների մասով շատ համաձայն եի, ուզում եի ավելացնել, որ պետք է համալսարանը բացի այն, որ այդ էթիկան սովորացնի ուսանողներին, նաև պետք է մի փոքր խրախուսի այդ ամեն ինչի հարցում ու աջակցի, որովհետև այն համալսանը, որում ես էի սովորում, ես կամավորություն անում էի շատ, ոչ թե մենակ պատերազմի ժամանակ, այլ մինչև այդ այլ ինչ-որ համակարգերում, բայց այդ ամեն ինչը պետք է լիներ իմ դասերի սահմաններից դուրս, որովհետև դա չէր ընդհանրապես ոչ մի կերպ չէր հաշվում, ու նույնը նաև պատերազմի ու համաճարակի ժամանակ էր, ֆիզիկապես չես կարող համ լիարժեք անել մեկը, համ մյուսը, այս պարագայում դու աջակցության կարիք ես զգում, որովհետև ֆիզիկապես ես հյութվում, մտավոր ես հյութվում ու փաստացի չի գնահատվում, դու զգում ես, որ չի գնահատվում այն, ինչ որ դու անում ես, ու այդ ոչ թե մոտիվացիա չի տալիս, այլ հակառակը դեմոտիվացնում է, էլի, ես ամեն ինչը շատ կարևոր է, որովհետև օրինակ ամերիկյան համալսանում ես գիտեմ, ընկերներ ունեմ, եղբայրս այնտեղ դիմում, տեղյակ եմ այդ ամեն ինչից, բայց օրինակ բժշկական համալսանում, պետական համալսանում այդ էթիկան բացարձակապես չկա կամավորության, իսկ բժշկության մեջ կարծում եմ, որ շատ կարևոր է, որովհետև որ մի քիչ էլ հետ գամ փորձին, հենց անձամբ ես աննկարագրելի մեծ փորձ եմ ստացել կամավորության ժամանակ, մասնագիտական փորձ եմ ստացել, որը չեմ կարծում, որ այլ պայմաններում կստանայի ուղղակի։ Շատ եկեմ, երևի թե ձեր ասածին շնորհակելով ոչ միայն պետք է խրախուսեն, այլ նաև պետք է խանգարեն։ Հա, ես ինքս շատ տարբեր դեպքեր գեմ տարբեր համասարաներում, որ ոչ միայն չեն խրախուսում, այլ նաև խնդիրներ են ստեղծում, բայց եթե կա կարգավորում, ինքը լուրջ մշակույթ ունի ներսում, process-ներ են գնում, օրենսդրություն կա, ճակերտական կանոնակարգ կա, ինքը գալիս է իմոտի շոր X գործը անում, ինքը դրամար կումարաստան ուղմակ հիմնադրամներին, լյուս ինք կամավորություն է իրականաստում, բոլորը ոնց որ արդեն գոհեն ու շնորհակալ են, ասած դրամար կարգավորումները շատ կարևոր են, եւ օրենքի ձեռնելով արդեն ենթարոզական ակտերի կարողությունն էլ իր հերթին։ Սա կարգավորումն է բուհական համակարգի համար, դա արդեն ամեն բողը ինքը որպես ինքնավար կարող ինքը կանոնակարգելը, եւ քանի որ նախատեսում է կարևորությունը կամավորության նաեւալ իրավականական կրթության մասին օրենք փոփոխությունները, դա արդեն բերել է դրամաբանական զարգացմանը, քանի որ չենք էլ ունեցել նոր զարգացած ինստիտուտ, կարծում կարգավորի, իսկ նպատակները եթե հարադառնանք, իրականում ենք խոսում ենք միայն զբաղվածության, որը եթե 4 նպատակներ, 4 նպատակն եմ հարադարձ կնայք, կա սոցիալիզացիա, ռեսոցիալիզացիա, այսինքն կյանքի դժվարին իրավիճակով մարդը, որ հայտնում է, իրան վերաինտեգրման խնդիր կա, եւ նաեւ վերաինտեգրման լավագույն մոդելներից մեկը նաեւ հենց կամավորական աշխատանք իրականացնելը, սոցիալական կապիտալի կուտակումը, որը հետագա կարիերայի ժամանակ բոլոր դեպքում անհրաժեշտ օգտագործում ես։
Շահը, այսպես կոչված, նաև տեղ է հանգարում։ Իսկ ինչ վերաբերում է մասնագիտական ծառայություն, որտեղ պարտադիր լիցենզավորում անհրաժեշտ կամ կրթություն, օրինակ բժշկության մասով, ապա օրենք հստակ սահմանում է, այդ բարակը պարտավոր են լինում կցել կրթության մասին կամ վկայագիրը կամ համապատասխան հավաստարակիր, որ մարդ իրավունք ունի նույն գնալ առանց բժշկական կրթության ունենալու, շատ դժվար կլինի օրենքից դուրս արդեն համար, որտեղ դա ի վնաս է լինելու քաղաքացու որևէ անձին կամ հոգու։ Ես շատ մեծ հստակություն եմ, որ պետք է սկսել դպրոցներից, նորություն չեմ ասի բնականորեն, չգիտեմ, գուցե մանկապարտեզներից եվրոպական ամերիկյան երկրներում հենց այդ փորձը որոշակի առումով ներդրում է այդտեղ, բայց դպրոցից սկսելը այդ ֆունդամենտը որոշակի առումով դնելը չափազանց կարևոր է։ Եվ հիմա մեր հիմնադրամի առողջական ֆինանսող երեխաներով զբաղ հիմնադրամի փորձառությունից կարող եմ ասել, որ վերջին 1-1.5 տարվա ընթացքում դպրոցական երեխաները շատ տարբեր նախաձեռնություններ են իրենք իրենցով դպրոց տնօրենները չեն ստիպում, դասատները չեն ստիպում, ծնողները շատ դեպքերում չեն ստիպում, կարող մեկ-մեկ գլխի գցեն ուղղակի, դա էլ պետք է ուղղակի անց մոտիվացնելու համար ահագին նախաձեռնություններ են կազմակերպել, նախաձեռնականություն են ցուցաբերում, որը չափազանց կարևոր է։ Նորություն չեմ ասի, որ ասեմ, որ մեր կրթական հաստատություններում առնվազն շատ-շատերում այսպես ասած փափուկ հմտություններ, soft skills կամ նա ասում է նաև հարակից հմտություններ, ֆորմալ կրթությունը չի տալիս երիտասարդին, հա, երեխային, երիտասարդին դեռ ասին այդ փափուկ հմտություններ ասածը չեն ստանում իրանք։ Ֆորմալ հաստատություններ ստանում են հիմնական ակադեմիական գիտելիքներ։ Իսկ կամավորություն անելու հնարավորությունը թե դպրոցական, թե համալսարանական, թե քոլեջի ուսանողներին, աշակերտներին, այս հնարավորություն սովորելու թիմային աշխատանք, եշիրեն վերլուծական, հետազոտական եւ այլն ամենատարբեր հմտություններ, որ այլապես այդ հնարավորությունը նրանք չէին ունենա։ Այս իմաստով կամավորություն շատ կարևոր է, սկսած երևի թե մանկապարտեզից նույնիսկ, եւ մեր փորձը World Vision-ի ցույց է տալիս, որ այդ նախագծի վրա հիմնված ուսումնառությունը, որ երբ որ երիտասարդը ուղղակի կամավորությամբ իր համայնքում, չգիտեմ, ամենատարածված նախագիծը մեր երիտասարդների շրջանում առնվազն այդ համայնքի համար ավտոբուսի կանգառ սարքելն է, որտեղ շատ համայնքներում դրանք չկան, կամ գրադարանը համալրել, կամավորական նախաձեռնություն է մի խումբ երիտասարդների, ովքեր սկսած նախագծելուց մինչև իրականացնելը ֆոնդահայթայթումը միասին են անցնում, կամավորական գործողություն է, որի ընթացքում իրենք սովորում են, սովորում են շատ ամենատարբեր հմտություններ եւ գործնական կիրառում են այդ հմտությունները։ Այս կամավորությունը չնայած ճանաչված չի որպես կամավորություն, հա, դրա անունը կամավորություն չի, իրենք չգիտեն, որ իրենք կամավորություն են, ճանաչված չի, հա, դեռևս հա միջև օրենքի օրենքից հետո կարող են իրենք կամավոր չկոչվեն կամ այդ իրավաբանությունը չմտնեն, որովհետեւ իրենք օրինակ դպրոցի աշակերտներ են, որոնք որոշելի մասին, եթե ինքնաբոխ առանց որևէ կառույցի դեպքում իրենք կամավորություն չի ճանաչում այս օրենքի տեսանկյունից, բոլոր դեպքերում եթե միավորում են չխրախուսում փաստորեն այլ որևէ ձեւ, չխրախուսելու մասին խոսք չի գնում, չէ, մեխանիզմ չկա խոսքը, հնարավոր է խլավսել իհարկե։ Նայեք, մի քանի մեխանիզմ, նոր մեխանիզմներ լինելու են, ունենք համակարգ, որտեղ կարող են հանդիպել օնլայն համակարգեր, որտեղ հնարավորություն կլինի կամավորական կազմակերպության կամավորին հանդիպելը։ Եթե չեմ սխալվում, մինչ ժամանակ քննարկելու ենք միջև նախագիծը մշակելուց, ու դա նաև հնարավորություն կտա ներկայացնել կամավորին ինչպիսի հմտությունը եւ ինչինա պատրաստ մասնակցել ու կազմակերպել։ Այդ դա խրախուսական մեխանիզմն է, որ մարդիկ իրար կարող են գտնել եւ ավելին 14 ավելի 10-ը 16-ից ավելի 10-ը իրավունք ունեն կամավորության զբաղվելու։ Բայց երկու կողմ կամավորական կազմակերպություն կարույց եւ կամավորից լավ հարցեր է, հարցը մտածելու եւ քննարկելու։ Բայց տարիքային սահմանափակումն էլ ես չեմ հիշում ճիշտ հստակ։ Աշխատանքային տարիքը 14-ն է, առանձնատություններ կան, նման են, նույն դրամաբանությունն է դրված ծնողի համաձայնությամբ, եթե անչափահաս իմացվես 18 փոքրուց է կարա մասնակցի, եթե ծնողի կամ հոգաբարձի ուրտին խնամակալի համաձայնությամբ բոլոր դեպքերը ամբողջ, հա, ամրագրվում է պայմանագրով։ Կամավորություն դեռևս ճանաչում չունի Հայաստանում, շատերը անում են կամավորություն, չգիտեն, որ իրենք կամավորություն են, շատերը չեն անում եւ չեն տեսնում կամավորություն անելու արժեքը, հա, ինչի անել մի բան, ինչի դիմաց որևէ փոխհատուցում չեմ ստանում։ Եվ եթե հիշում եք մեր երիտասարդների հետ հանդիպմանը, պարոն Սարգսյան իրենք պատմում է, որ առաջի խնդիրը օրենքը լավ է, բայց օրենքի մասին իրազեկումը եւ ընդհանրապես կամավորության խթանումը Հայաստանում, որ բոլորը իմանան, որ կամավորություն լավ բան է եւ լավ է կամավորություն անելը, դեռևս
տեղ ունենք աճելու։ Դեռևս հանրային իրավունքում ստեղծեմ, դա իրազեկություններից մեկն է, որը շատ կարևոր է, իրական քննարկել նաև կամավորության, որպես մի անգամ քննարկել, երկրորդ անգամ արդի կամաս-կամաս սկսեմ անցնել եւ ընդունել եւ հետաքրվել կամավորությամբ։ Ի վերջո շատ շատ ձեր ասած կամավորական աշխատանք, որը կամավորություն իրականացում, բայց չեն դիտակցում, որ դա կամավորություն է։ Մի հատ հարց ընդհանուր, ինչ է կարծում ես օրենքի բացակայությունը, քննարկել ենք հիշարումով, բայց չենք ֆիքս հստակել իմ կարծիքով, այս օրենքի բացակայությունը որևէ ձև ազդել է կամ էականորեն ազդել է երիտասարդների կամ ընդհանրապես մարդկանց կամավորության անիջանելու վրա, այսինքն քանի որ չկարողություն չկա մեխանիզմները եւ այլն, դա որոշակի առումով խոչընդոտ եղել է, բայց կանքի վրա ես երիտասարդ եմ, ուզում եմ կամավորություն անեմ, այս օրենքությունը ազդելա թե կազդի, օրինակ այս մակարդակում նաև կարող ենք խոսել, որ այս օրենքի գրելը ոչ թե կաբինետում, պետական կաբինետում նստած հաշմարտի մտածում ինչ կարելի է գրել, այ եկեք կամավորության մասին օրենք գրենք, չէ, այդպես չէ, իրականում ամենահետաքրքիրը ես այս օրենքով զբաղվել եմ դեռ միջև պետական հատված գալով այն ժամանակ, պահանջ ներկայացնելով, որ ագրինես անհրաժեշտ օրենքը նախընտրել է այս տարբերակով որոշակի խնդիրներ լուծելու, մեր գործը աշտացնելու, ավելի պոպուլարիզացնելու, այսինքն ավելի տարածելու կամավորության կամավորական աշխատանքը, եւ ավելի մշակելուց հետո նաեւ տարբեր փուլերում քննարկումներ անցել բազմաթիվ վստահ շարժ պետք որ հետաքրքրում կամ հետևել այս օրենքի մշակման փուլերում փոփոխվել է եւ քննարկվել է, դա է պատճառը որ ինքը կտրված չի իրականությունից, ինքը հասարակական պահանջարկից ելնելով շատ լավ օրենքներ կան եւ լինում են նման օրենքներ, որոնք ստեղծվում են, բայց իրականում պահանջարկը դեռ գիտակցված չի։ Սա այն օրենքն է, ինքը կարծիքով ինքը քանի որ մասնակցում եմ մեր որոշակի ներդրում ունեմ այս օրենքի մշակման գործընթացում, դրա համար եմ մտածում, բայց իրականում պահանջարկը ներսից կա եւ տարբեր կառույցներ դա կարիք ունեն, ունեն եւ կրթությունը, եւ կամավորը, եւ կամավորական կազմակերպությունը, բոլորը։ Ու այստեղ կուզեի կներեք Արմենի ասացին հավելել, որ քննարկվեց արդյոք օրենքի բացակայությունը կամքի, եթե մարդը ցանկանում է կամավորություն անի, բայց օրենքը չկա, իրեն չի սահմանափակի։ Ես լինելով կամավոր ու այդ միջավայրում, որտեղ մարդիկ էին, ես կհաստատեմ, որ հա, օրենքի բացակայությունը բավականին դեմոտիվացնում էր մարդկանց, որովհետև ինչի անեմ, այս ինչ բանը, անկախ նրանից, որ ինձ տալու է այդ բավարարությունը կամ մասնագիտական փորձը, եթե ես պետք է հետ մնամ իմ գործից կամ համալսարանից ու ունենամ ինչ-որ խնդիրներ։ Օրինակ ես համալսարանում 4 քննություն վերահանձնել եմ, որովհետև այդ ընթացքում ես կամավորություն էի անում պատերազմի ժամանակ արտակարգ իրավիճակում։ Այդ ամենամինիմալ օրինակն է, որ կարող եմ ելնել, որ շատ մարդիկ կուզեին ինչ-որ մասնակցություն ունենալ, բայց նախընտրում էին անել այդ մի գործը, համալսարանում մնային, մտածում էին այդ պահին ավելի ճիշտ է իրանց գործերը, քան անել կամավորություն, որովհետև այդ ինչ-որ կերպ նորից կկրկնվեմ, բայց չգնահատվելու զգացում է շատ մեծ տալիս, էլի դու քեզ իրական շատ չգնահատված ես զգում, որ բավական չի դու ինչ-որ բան ես անում, մի հատ էլ քեզ դրա համար հետ են գցում, օրինակ քո դասերից եւ քննություն։ Հա, ես ուղղակի ուզում եմ պարոն Սարգսյանի արգեն նշեց, մեկ անգամ եւս նշեմ, կամավորության մասին օրենքը առաջին հերթին կամավորին ապահովագրում է, նախ ունենում պայմանագիր, որ միջև հիմա այդ պայմանը չկա, չնայած որ Վիժն Հայաստանը ուներ փորձել, բայց վստահ եմ, որ օրենքի պայմանը լինելու դեպքում կամավորը ավելի ապահովագրված է, նաեւ կամավորին փոխհատուցելու հիմքեր են հնարավորություն տրվում, նաեւ կամավորի գործատուին, գիտեմ որ դրան գործատու չեն կանվանում, բայց ինչև այն կառույցը, որ կամավորի հարաբերությունների մեջ է մտնում, կամավորը ավելի ապահովագրված է այդ կառույցի հետ համագործակցելիս, եւ երրորդը ես հույս ունեմ, որ ամեն դեպքում վերադառնալով նույն թեմային, կամավորությունը կդառնա ավելի հանրահայտ, ավելի հանրության կողմից ընդունված երևույթ, եւ ավելի շատերը կուզեն կամավորություն անեն, եւ ես հույսով եմ, որ երբ ասում ենք կամավորություն, ինքնատի չունենք երիտասարդներին։ Մի օր իմ երազանքներից մեկն է, որ կամավորություն դա միայն երիտասարդների մասին չի։ Այսօր հայկական աշխատաշուկայում, որ ունենք մեծ բաց մասնագիտական գրեթե բոլոր ոլորտներում, եւ ունենք փորձառու տարեց մարդիկ, ովքեր երևի պատրաստ են, վստահ են պատրաստ։ Բարեկամ պապիկ, որը փորձառությունն ուզում է կիսվի իր հետ։ Ես էլ իսկ իրականում հենց հիմա եմ պատրաստվում տարեց, չէ՞, բայց աչքով կիսվեմ փորձառությամբ եւ կամավորությամբ։ Active aging-ի մասին են խոսում, ոնց հասկան բոլորըս active aging-ի։ Նաեւ բաղադրիչից մեկն է, ու կամավորությունը նաև է մեխանիզմներից է, որ ապավել active aging-ի կակած։ Ավելին աշխատանքային գրքում ես վերջի փոփոխությունը նախատեսում, բայց այն խտրականությունը, որ մենք ունենք, իսկ դա խտրականություն է, կենսաթոշակային տարիքին հասնելը, պայմանագիրը արդեն կարող
գործատուն հնարավորություն դադարեցնել հարաբերությունը։ Դա հանում ենք, դա նաև այդ ձեր ասած պարեսների փորձը տարիքով մեծ մարդկանց փորձը կիրառել, նաև էկտիվ էջինգի կարգանցումը նաև սկամավորությունն է կոգնի, ինչը տարբեր կազմակերպություններ և պետական հատվածը նաև տարբեր երկրներից տարիքով մեծ, բայց փորձառու մասնագետներին աներգրավում բազմաթիվ ծրագրեր իրականացնում։ Այս մեխանիզմը հնարավորություն կտա ավելի հեշտ ընդգրկելու, ավելի երաշխիքավորված, ավելի հիմնավոր։ Այստեղ իրական զուտ մենք անընդհատ օրենքից ենք խոսում, բայց ու անընդհատ հիմա խոսում ենք մշակույթի և ենթարոզական բան ակտերի մասին, բայց իրականում ու շատ կարևոր է նաև, որ պաշտոնական անձը, հա, որ այս տանը ստացած ու անընդհատ այդ մեջ brainstorming-ի արդյունքում լսում է այդ ինֆորմացիան, վստահ եմ շատերից եք լսում, իրական պետք է անընդհատ խոսա դրա մասին, անընդհատ խոսալ, որ կամավորությունը սկսած, չգիտեմ, փոքր տարիքի երեխաներից, կարող դա 3, 4, 5, 6, չգիտեմ, ամենապույտյուր հասարակմանից սկսած, մինչև առանց սահմանափակման տարիք, եթե մարդ ունի հնարավորություն, ցանկություն, որոշակ կարողություն, ժամանակը թանկագույնը նվիրելու պատրաստակամություն, իրան պետք է տալ հնարավորություն, պետք է ստեղծել մեխանիզմներ, հնարավորություն, որպեսզի ամբողջը կարողանա ինքը իրագործի, կարողանա ինքը ոնց որ ինքնիրացվի, կարելի ասել նաև, որովհետև ես դրսում տարբեր մարդկանց եմ շփվում, որոնք ունեն մեծ փորձառություն, չեն աշխատում, ունեն ֆինանսական հնարավորություն, կարող են ճամփորդել, գալ այստեղ, ինչ-որ կարուսակարգեր ստեղծել, օգնել և այլն, շահագրգռված ես լինում, կարողանում ես նման հնարավորություն ստեղծել, շահագրգռված չես լինում, ուղղակի կարող ես նաև չօգտագործել այդ շատ մեծ պոտենցիալը, նաև հենց մեզնից։ Մենք էլ պակաս հնարավորություններ ունեցող մարդիկ չունենք մեր շրջապատում, հիմա այս երիտասարդներն են, որ մեծանան, ավելի փոքր, ես եմ երիտասարդ, միշտ ավելի փոքր տարիքի, որ ավելի ակտիվ են, ավելի ընդգրկված են պրոցեսների մեջ, իրենք երբ որ ավելի մեծ տարիքի դառնան, շատ շատ անհամատ ավելի մեծ փորձառություն են ունենալու, քան մենք ենք հիմա այդ տարիքի կազմը։ Հուսով են բերելու 20 թվականի պատերազմի արձագանքը դրա լավագույն օրինակն է։ Մենք ունեցանք մի ահռելի քանակի կամավորական ուժ, բայց պետք է խոստովանենք նաև չկազմակերպված ուժ։ Մարդիկ նախ չունեին այդ հմտությունները և գիտելիքները ինչ անել, որտեղ ամեն դեպքում արտակարգ իրավիճակներում ինչ անելը լրիվ այլ բան է, քան սովորական կյանքում կամավորություն անել։ Այսինքն եթե դու կամավոր ես, որ արտակարգ իրավիճակներում ուզում ես ինչ-որ բան անել, դա լրիվ այլ պատմություն է, դու պիտի անցնես վերապատրաստում, դու պիտի ունենաս պատրաստվածություն, իմանաս ինչ անել, որտեղ, ինչ քանակով, հա։ Արտակարգ իրավիճակներում կամավորությունը լրիվ այլ պատմություն է, և հուսով եմ, որ այս օրենքը նախապատմություն է նրա, որ մի օր մենք ունենանք և արտակարգ իրավիճակները, ասելով իհարկե նկատի չունենք պատերազմը, ես 88 թվականի երկրաշարժի ժամանակ 10 տարեկան էի և ես էլ եմ Լորեցի Ստեփանավանում դպրոցում գլխին քանդվեց, երրորդ հարկում են և առաջին իմ փորձը կամարության հետ էր, հա, 10-րդ դասանցիները արա կողնորոշվեցին ինչ անել, կամ չգիտեմ, կողքի խանութի խանդպանը արա կողնորոշվեց ինչ կարելի անել երկրաշարժի ժամանակ, կամ չգիտեմ, զորամասի զինվորները արակ եկան ես սկսեցին կամավորություն անել, եթե դա կարելի է ասել, արտակարգ իրավիճակներում կամավորությունը այլ պատմություն է և մեր հայկական իրականության մեջ շատ կարևոր է մեր հասարակության համար, հա, բայց մարդը պիտի ուղակի չասի, լավ, չգիտեմ, երկրաշարժով վազելով գնամ օգնեմ, հա, պիտի իմանա առաջին օգնությունը ինչպես, նույն պայթյունը, նույն վերջես, մարդասիրական պայթյունը, որ տեղ ունեցավ, հիշում եք ինչ կազմակերպված մարդիկ արա շատ արագ կազմակերպեցին, բայց շատ երիտասարդներ, ես ինքս արագ վազեցի այնտեղ, բայց շատ արագ հասկացա, որ ես իմ առողջությունը քանի ուշ առանձնատկություններ եմ հետ գնացի, ասես չեմ կարա այդտեղ մտնեմ, հենց բուն այդ process-ին ու նաև փորձառություն ունեմ հենց այդ հատվածում օգտակար լինելու, շատ լավ դուրս եկա, փորձեցի այն մարդկանց հնարավորություն տան, որոնք ունեն այդ փորձառությունը։ Իմ պատերազմի ժամանակ այո, կամավորությունը մենակ այդ շուտ ուղղակի զուտ ընդհասակարքային ինչ-որ թե զանգեր պատասխաններ խոսալ եւ այլ դա չի։ Հենց պատերազմ, տարբեր համաճարակներ, տարբեր նման իրավիճակներում, այո, մարդիկ պետք է պատրաստված լինեն, բայց այդ շատ կարևոր բան կա, որ մենք միշտ ենք խոսում, պետությունը պետք է գործողությունների պլան ունենա։ Վստահ չեմ, որ ունի դեռևս։ Այն ժամանակ էլ չկար, սա մասին չեմ ենք խոսքը։ Մենք արտակարգ իրավիճակներում, պատերազմական իրավիճակներում գործողությունների պլան, եթե պետությունը չի ունենում, ինքը չի կարող նաև մեզ ներգրավի։ Ես կան վստահությամբ ասեմ, որ 16 թվականի և 20 թվականի պատերազմների հետ իրականա 44 օր էր ժամանակատվածը մեծ էր, բայց այնտեղ ինչ էր կատարվում ու այստեղ ինչ հա կատարվում, դա անհամատ տարբեր էր կազմակերպության մասով։ Եվ պետությունները լրիվ ձեւ արձագանք պատրաստական էին, նվազագույնը չէին խանգարում, շատ դեպքերում շատ-շատ օգնում էին, գոնե ես իմ փորձի հիմա ուրա եմ ասում, իսկ 16 թվականին մի հատ աժոտաժ էր տիրում, ով ինչ հասցնում էր, ում հասցնում էր, ոնց հասցնում էր, այդ
շատ կարևոր է գործողությունի պլանից պետք է ասել։ Ես 20-ին իդեալական չէր ամեն ինչ, բայց 20-ին շատ ավելի լավն էր եւ 20-ից հետո մենք ավելի կառուցվածքային հիմա մոտեցում ունենք, իհարկե կատարել են մոտ չի, բայց շատ ավելի լավ փորձ ունենք այդ ամեն ինչը կազմակերպած անելու եւ կամավորական ուժը ճիշտ ուղղելու։ Նայեք, կա հենց կարգավորումը, որ ունենք, դա փրկարար ծառայության, որտեղ փրկարար ծառայությունը ամեն մեկ չի ունակ չի, ամեն մեկիս մասնագիտությունը չի ձեր օրինակը որ բերեցիք, բայց այն կամավորությունը, որ մենք ունեցանք ուժանդակությունը պատերազմի ժամանակ, ակտիվ մասնակցությունը եւ մեծ օգուտը, որ հենց դուք տվեցիք մասնակցելու, այն թիմը, որ միացել էր մեզ, բավական մեծ թիվ էր, թիմը այո, զանգ առաջացքի միա զանգ կատարելը ոչինչ է, բայց իրական դա լուրջ աշխատանք էր եւ հոգեբանական աշխատանք էր։ Եվ կազմակերպչական բազմաթիվ մարդիկ, որոնք տեղանված էին, իրանց կտեղը գտնելու, տեղափոխելու, հարմարացնելու, եթե առողջական խնդիրներ, ամբողջ փաթեթը, ցիկլը ըստ էությամբ այն թիմը, որ մասնակցում էր եւ առաջի փուլում էր ամբողջովին դերը իրամատեր մեր նախարարության հետ միասին, դա իրականացրեցին կամավորության շնորհիվ, այսինքն արդեն կար կազմակերպչական։ Ինչ վերաբերում է պլան հետագա գործողությունների, վստահ եմ այս օրենքի փոփոխությունը, օրենքը, որ բերվում է նաև ինքնարտեն նոր ինստիտուտ, նոր մշակույթ է բերում, ռազմական առանձին է, այս մնացած դեպքերում արդեն ամեն մի գերատեսչություն իր մասով պետք է ունենա պլան, թե ինչպես է ներգրավելու, ավելին բոլորն է մոտիվացված են վստահ եմ, եւ առողջապահության գործընկերն է, որ քննարկում ենք այս օրենքը, իրանք իրաց մոտիվացիան, այսինքն մոտ իրաց տես պրիզմայով նայելով այն է իր տեսանկյունից, այսինքն արդեն երկին գործերի նախարարությունը բոլոր իրաց տեսանկյունով պետք է ունենան համաձայնեմ ավելի կազմակերպված պետք լինի, եւ 16-20 դա մեծ տարբերություն է։ Իմ մասով, եթե խոսեմ մասնագիտական, իրականում բացերը էլի շատ-շատ էին ու այդ ռեսուրսների կոորդինացումը իրոք ճիշտ չէր, մենք բավականին շատ ռեսուրսներ ուղղակի կորցնում էինք, որտեվ ճիշտ կոորդինացիա չունենք, բայց կոնկրետ բժիշկների ու բուժ աշխատողների մասով կարող եմ ասել, որ բավականին կոորդինացված էին իրենք անձնապես, ու այստեղ չգիտեմ, մի քիչ դիսոնանս երևի կլինի, որ ասեմ, բայց համաճարակը մեզ օգնեց, որ մենք այդ արտակարգ վիճակին պատրաստ լինենք հոգեպես ու ֆիզիկապես, մենք պատրաստ էինք թե այդ սթրեսին, այսպես ասած, այդ հոգեբանական ծանր վիճակին, թե ֆիզիկական ծանրաբեռնվածությանը, ու կարծում եմ, որ պատերազմի ժամանակ այդ ունեցած մեր բոլորիս փորձը մեզ կօգնի, որ ապագայում այդ ձեր ասածի նման կարողանանք արդեն ավելի ճիշտ կոորդինացնել, որովհետև անկախ նրանից, որ շատ էին ցանկացողները, որ ուզում էին ինչ-որ բան անել, այդ ամեն ինչը ճիշտ ուղղորդել էր պետք, որ արդյունք ունենայինք, էլի, որովհետև ուղղակի ցանկանալ կամավորություն անել ճիշտ չէր, կային մարդիկ, որ չունեին ձեր ասած առաջին օգնության գիտելիքները, չէին տիրապետում դրան, բայց իրենք ուզում էին ինչ-որ բան անեին, բայց չկար ինչ-որ կենտրոն, որը իրենց կուղղորդեր անել դա, անել մեկ այլ գործողություն, օրինակ չգնալ Արցախ վիրավորներ բերել, ես ինքս իմ հիմնական փորձը ժամանակ եղել է Արցախ գնալ ու այնտեղից կամ սահմաններից դեպի Ստեփանակերտ կամ Ստեփանակերտից դեպի մարզեր կամ հենց Երևան վիրավորներ բերելը, ու բավականին մոտավորապես 4-ից 5 օր հետո արդեն բավականին լավ էր աշխատանքները, արդեն ավելի պրոդուկտիվ էր, այսինքն 4-5 օրը այդ իրավիճակում բավական էր, որ այդքան լավ արդյունք ունենանք մենք։ Ես հավելեմ դրան, որ կամավորության մեջ նաև պետք է գծել մենթորների դերը, նրանք, ովքեր որ հաղորդակցվում են, հա, հենց կամավորների հետ ու փոխանցում են ակնկալիքները, որոնք ունեն կամավորներից, ու ինձ թվում է դա էլ պետք է գծել, որ ճիշտ հաղորդակցման արդյունքում միայն կամավորը կարող է որևէ հաջողության հասնել իր կամավորության մեջ, այդ թեկուզ ներքին բավարարվածությունը, որ գալիս սա կատարված աշխատանքով, կարող է լինել փոքր միանելի, կարող է լինել մեծ, ինչպես արտակարգ իրավիճակներում արդեն խոսեցինք, բայց երբ իմանա ինչի համար է կամավոր այստեղ, կամավոր ինքը իմանա ու հասկանա, որ ինքը հասել է դրան, ինձ թվում է դա ավելի հաճելի կլինի կամավորի համար։ Մենք սեղանի շուրջ նստածներս լավ օրինակ չենք։ Այն իմաստով, որ մենք ունենք կամարության մասին փորձ, կամարության մեջ փորձ, եւ գիտենք ինչի է կամարությունը լավ, բայց մենք մեծամասնություն չենք ցավոք սրտի։ Հայաստանում ցավոք հիմա երիտասարդներից ենք խոսում, հուսա մի օր նաեւ բոլորի մասին կխոսենք, բայց Հայաստանում կամարության արժեվորումը դեռ չի հասել այն մակարդակի, որ մենք ասենք, որ օրենքի կարիք չունենք, բոլորը գիտեն կամավորությունը ինչ լավ բան է, եւ բոլորը պատրաստ են անել կամավորություն։ Ես մեծ հույս ունեմ, որ օրենքի գոյությունը կարժևորի, եւ մարդը իրան
լավ կզգայի մտքից, որ ինքը հարդա կամավորություն, դրա համար ինքը կանի կամավորություն։ Իհարկե այստեղ շահ կա եւ կարող ենք անվերջ վիճել նրա մասին, այդ հանրային շահը, ոչ հանրային շահից ինչով է տարբերվում, բայց երբ կա օրենք, երբ կա ճանաչում, դու ավելի մեծ պատրաստակամությամբ ես անում կամավորություն։ Մենք որոշ տարել ենք առանց օրենքի, բայց էլ եմ ասում, ենք լավ օրինակ չենք։ Շատ ավելի մեծ բանակ կգա կամավորների, երբ որ օրենքը ուժի մեջ մտնի եւ դառնա հանրահայտ, երբ բոլորը իմանան, որ կա օրենք, որ իրենք պաշտպանված են, կրթական հաստատություն ընդունվելուց դա դիտարկվելու է որպես առավելություն, իրենք լինելու են ճանաչված որպես կամավոր, այդ դեպքում կամավորների բանակը կմեծանա։ Եվ կամավորներին չենք հիշել միայն դեկտեմբերի 5-ին։ Հա։ Եվ ստացա տարբեր կարծիքների կողմ եւ դեմ լսելս, ես ավելի ավելի հիմնավոր, որ բական ճիշտ ու ճիշտ ժամանակին ենք ավարտին հասցնում օրենքի նախագիծը, որտեղ քննարկելով օրենքի մասին կամ ընդհանրապես կամավորության մասին, դա մուլտիպլիկացիոն էֆեկտ ունենալու։ Եվ օրենքի լավ վատ լինելը դա ամեն քաղաքացու տեսանկյունից պետք է նայեր, ինչ շահ ունի, հանրային շահ դիտակցելով, բոլոր դեպքում մարդ ինչ որ շահ ակնկալիք ունի, որևէ տեսակի, ոչ նյութականի մասին ենք խոսում, հետագան ոչ նյութականն էլ վերածվում նյութականի կարող է, նույն սոցիալական կապիտալը իր նույն հոգեբանական ռեաբիլիտացիայի մեխանիզմից կամ վերինտեգրվելու մեխանիզմի միջոցով, ի վերջո մարդը իրան գտնելու հասարակություն եւ միգուցե նաեւ եկամուտ է ձեռբերել։ Դրա մասին խոսել եւ օրինակելի մարդկանց գովելը, որ բական մեծ ներդրում է կատարել, դա բերում է մուլտիպլիկացիոն էֆեկտի, կարծում եմ արդեն բաց տարբերվում է 5-10 տարվա ընթացքում առաջ անգամ կամավորության եւ ազատ 2003 թվականին, թե եթե ժամանակ դեր կամավորության հասկացություն չէր գիտակցում, բայց իմ իմացությամբ ինչքան որ ում հետ երիտասարդներ ուսանողներ շփվելիս, դեռ տարբերվում են, արդեն մարդիկ տարբեր են եւ արդեն ինքը տարբերություն կա հասարակության, օրենքը զուտ օգնող մեխանիզմ է, այն խաղի կանոնն է, որ ինչպես հարաբեր երաշխիքներ որ տալիս են եւ բնական է մեր նախարարությունը ունի քաղաքականության մշակելու պարտավորություն այս ոլորտում եւ բարբերաբար եւ քննարկել է որոշակի գործողություններ անել ոչ միայն պատերազմից դուրս, որ ճգնաժամային վիճակում, դա կնի պաստի միայն կամավորության շարժման զարգացման, բայց պատճառով միշտ բաց ենք եւ փորձում ենք աշխատելու։ Իրականում շատ շնորհակալություն նման քննարկում կազմակերպելու համար եւ արդեն ֆորմալ ձևակերպում տալու հա կամավորությանը, հուսով եմ, որ սա միայն հիմք կհանդիսանա, որ կամավորության մշակույթը ավելի շատ զարգանա ու ավելի շատ երիտասարդներ, թեկուզ իրենց ընկերների օրինակով, ավելի շատ ներգրաված լինեն նմանատիպ գործունեության մեջ։ Ես որպես կամավոր երևի փորձեմ ուղղակի մեր երիտասարդներին ավելի խրախուսել, որ կամավորությունը իրականում շատ դրական կողմեր ունի ու բացի այն, որ անշահախնդիր ինչ որ գործ է անում կամավորը, կամավորը նաև սովորում է, կամավորը նաև ինչպես ասացինք շատ սովորություններ են նոր ձեռք բերում ու ձեր ասացի հետ շատ համաձայն էի այս պարագայում, կուզեմ ընդգծել դա, որ անկախ մարդու, որ նայենք մարդու անձնային հատկանիշներին ու անկախ այն սահմաններից, որը կդնի իր համար աշխատավայրը կամ համալսարանը կամ այն հիմնարկը, որի հետ կապված է, ամեն դեպքում կամավորություն անելը շատ հրաշալի է ու շատ հրաշալի էմոցիաներ է տալիս։ Ուզում եմ ձեզ շատ շնորհակալություն ասեմ այս օրենքի համար, որովհետև վստահ եմ, որ բոլոր կամավորները իրենց շատ ավելի գնահատված կզգան այդ ամեն ինչից հետո։ Ես էլ ասում եմ, թե պարոն Սարգսյան, վերջում խոսք անելու հնարություն տանք, իրականում ես էլ եւ ձեր ասած մտքի հետ, որ ինքնազդեցությունը բնականաբար օրենսդրությունը եւ որ մարդկային կամ այն հատկանիշները շատ կարեւոր են ու այստեղ շատ դեպքերում այս մշակույթի հարց է, այն երկրներ, որտեղ օրինակ կրոնական խիստ այսպես կարուսակարգեր կան, բարեգործությունը, չեմ, թիվ 1, թիվ 2, թիվ 3-ն ամբողջ աշխարհում օրինակ, հա, այստեղ նաև մշակութային եւ տարբեր կրոնական հարցեր կան, որոնք խրախուսում են կամ այսպես կամ խթան չեն անցնում կամ խոչընդոտում են։ Մեր երկրում երևի շատ այսպես խրախուսական բան չկա, հավանաբար, բայց խոչընդոտող էլ չկա։ Այստեղ ես ուզում եմ ամբողջ խոսքում ասել, որ մենք անդադ պետությանը ասում ենք եւ շատ ճիշտ ենք անում ասում ենք եւ շատ քիչ ենք ասում հավանաբար, ոչ միայն սոցիալ
հաղթահարություն այլ բոլոր միջոցառումներն առանձնատուն հենց կառավարությանը, որ եւ բարեգործության մասով, օրենսդրության եւ կառավարության եւ ընդհանրապես կառուսակարգերը պետք է ստեղծել, ոչ միայն ուղղակի կմախք օրենքի մակարդակով, հա, այլ ենթարկուզական ակտեր ու ընդհանրապես զարգ տալ մշակույթի զարգացմանը։ Այստեղ ես պակաս չեմ կարևորի հենց ոչ կոմերցիոն ոլորտի, հա, հասարակական կազմակերպությունների եւ հիմնադրամների աշխատելաոճը, որովհետեւ նույն կառավարության մասով World Vision-ը մենք էլ որոշակի շատ համեստ, բայց որոշակի ներդրում ունենք, որ կան կառույցներ, որոնք ներդրում ունեն։ Այստեղ ինչի չեն ներդրում ունենում, ինչի չեն process-ի մեջ մտնում, որովհետեւ իրենք էլ չգիտեն, կամ մենք էլ չգիտենք, եկեք մեզ հերը չտանենք, մենք էլ չգիտենք, թե դուք արդեն նշեցիք, որ մենթոր կազմակերպությունը որպես մենթոր անձ, մենթոր կազմակերպություն, չէ, ինքը պետք է շատ հստակ դնի խնդիրը, եւ պետք է ինքը ասի, ես ուզում եմ քեզ ծրագրավորող, ուզում եմ քեզնից, ես չեմ, site-ը ուզում սակեմ, site map-ը սա է, մանրամասներ սանկին, արի այդ աշխատենք։ Երբ որ դու ուղակի ներգրավում ես կամավորներ ու ասում ես, թե հիմա շո բան կնիք աշխատես, այո, մոտիվացիան ունում է, եւ այս մշակույթի զարգացման մեջ պակաս կարևոր դերակատարում չպետք է ունեն նաեւ հենց հասարակական կազմակերպությունները եւ հիմնադրամները, որտեղ ինչքան է կառավարություն անի, շատ դեպքերում կարող նաեւ խանգարի։ Հիմա այս օրերին ոնց որ թե ոչ խանգարող բան չկա, ամենակարևորը, բայց ազատ կարող նաեւ խանգարի, ու մենք նման դեպքի շատ տեսել ենք, դրա համար հասարակության մշակույթ, հասարակության ընդհանրապես անձանց, ֆիզանցանց եւ ոչ կոմերցիոն սեկտորի կազմակերպությունների դերակատարումը մի կարծիքով բավականաչափ մեծ է եւ պետք է ամեն օր աշխատեն պատարենք այս օրցան։ Կարծեմ իրականում ծրաշուս քննարկելու եւ ավարտական փորձում ենք ամփոփել իրականում։ Շնորհակալություն եւ ավելի շատ ոչ թե մեզ կամ օրենքի մեր կառույցին ստայն մարդկանց, որոնք մասնակցել են նախագծի մշակմանը, մասնակցել են ոչ միայն նախագծին, այլ որոնք կամավորական աշխատանք են իրականացրել։ Սկզբից աշխատանքն է գաղափարն է, որը շուտ մարտի կանում էին, թե պատերազմն է, հետ պատերազմ միջև այդ ժամանակատացում կամ ոչ պատերազմականի։ Դա շնորհիվ դրա տեղից ծնվեց կարիքով օրենքի։ Այո, խարտան շատ կարևոր է, իրավական միջազգային պարտավորը շատ կա, բայց եթե պրակտիկայում գոյություն չունի, այլ ինչի մասին նկարագրես։ Բարեբախտաբար մարդիկ, որոնք մեզ ջանք են ներդրել եւ ներդրում են, իրաշնորիվ է, որ կարիքը զգացվել է օրենքի եւ բոլորի հետ նաեւ ամեն մեկը դրա կամ բացասական կարծիքով օժանդակել է գոնե այս փուլին մշակել այն օրենքը, որը բավական լիբերալ է։ Օրենքին բարի երթ։ Պրակտիկ իրավիճակ եւ մշակութային զարգացման գնացնելու վերջում։